բոմբոլիո, տես դաժե TikTok-ին ծծսել եմ, նա դաժե պապիրոսի վրա պրետենզիա չի անում։ Տես դիստանցիոնի ինչ ուժ եմ տվել, որ TikTok-ը դաժե չի կարում։ Բայ մամատ կունեմ, հելնիլտի, հելնիլտի, նստիլտի, կազե հելնիլտի, նստիլտի, դրա համար ինչ են ասում, ասում են փագող մամայի ծծսնեմ, մորը ծծսնեմ փագող, սրա փոխարեն փորձեիր անել առանց գազ, մորը ծծսնեմ, փագող, արտադրող մորը ծծսնեմ, սրա փոխարեն անում էին առանց գազ։ Գազավորված ըմպելիքների մամանք ունի Նիկոլ, անենց հարկուտուր դիր, որ տակը ճռան։ Ասեմ ավելին, եթե տանս այդ լծակները օգտագործես, թող փակվեն։ Դա մարդկանց ուղղակի սպանում են, առանց էլ դու սպան է պրծել ես, իլյաս չկա վրեքները։ Պարտադիր գազավորված ըմպելիքներին անենց զսպանակներ դիր, որ դրանց մամանք ունի պրոստը փակվեն։ Եթե կուզեն, թող արտադրեն, ակցիզներով բանով խեղդի։ Եթե մի բանին գազ են տվել, հենա տենց ըներ Վիոլա ջուրը գազ կտար, կլցեր կրանտները։ Նրանք բոզի վաստակներ են, Նիկոլ ջան։ Գոնե այդ մի դրական բան ազգի համար արա։ Անենց ակցիզային բան կողքի մամաներին կունի գազավորված ըմպելիքների։ Ալնի ժեշտի բանգեկի մեջ, ալնի սենց, կապրոն, մապրոն կունի դրանց։ Սրանք գազի տեղն արել են, այն բալոններով CO գազա ինչա։ Սրանք ժողովրդին սպանում են։ Լուբոյ բժշկական կողքը, եթե կա մի հատ նորմալ գիտակ մարդ, ասա թող նայեն, այդ CO գազը ինչ ա տալի աղի համակարգին, ստամոքսին։ Դե ասում ես, այտենց մի հացն էլ ա վնասակար, արա չէ, էլի Նիկոլ, լսի, էլի մեծ մարդ ենք։ Այն դեպուտատի մերը քումվա Ռուսաստանի ջերմուկ էր խմե հայկական։ Առանց գազի նույնիսկ համը փոխվում է, այն իսկական արամատը։